նման տեսանյութեր ու լուսանկարներ համացանցում կարելի է հաճախ գտնել, երբ շտապօգնության մեքենան մնում է խցանման մեջ։ Տացյացի, ինչ լավ կներ, մեջը մի հատ կամերալն էր, որտեղ շատ են այդ դեպքերը կրկնվում, ու որոնք թույլ բանը ճանապարհ չեն տալիս այդ մեքենաներին, ուղղակի բանան են, դու գանեն դրանց, որ միս անգամ գոնե այդ մշակույթը զարգանա այստեղ։ Վարդանը մտածել է մարդկանց ավելի պատասխանատու դարձնելու համար կարելի է համակարգ մտածել ու Վահեի հետ ստեղծել են Respon։ Ամեն ինչ հարվարկել են մնում է միայն երաժշտությունների հետ համաձայնության գան։ Respon-ի DVR համակարգը դրվելու է մեքենայի մեջ, մոտ 12 սանտիմետրանոց տեսախցիկ է։ Մեկ հատ ուղակի սեղմակի միջոցով վերջի 3 րոպեն ավտոմատ ուղարկվում է դեպի մեր սերվեր, ինքը on-line համակարգի միջոցով 4G, AI-ի միջոցով, ոնց որ դեմքերը դուրս են գալիս, որպեսզի անվտանգության եւ մյուս կանոններ չխախտվեն, եւ ուղարկվում է ոստիկանություն։ Հենց որ վարորդը միացնի իր մեքենան, սկսում է արդեն ավտոմատ record անել։ Եվ անընդհատ record անում եւ իր հիշողության մեջ պահպանվում է, իր ներքին հիշողության մեջ։ Խախտումն արձանագրում են ստուգում, արդյոք խախտում էր, եթե այո, ապա օրենքի որ կետով։ Վերջում կուղարկեն ոստիկանություն, առանձնացրել են մոտ 56 ամենակոպիտ խախտում, որ կարձանագրի Respon, իսկ տուգանքի 10% կգնա վիդեո ուղարկողին, բայց տղաները մտածել են նաև մարդկանց անձնական տվյալների գաղտնիության մասին, ծրագիրը չի հրապարակի ուղարկողի անունը։ Ուսումնասիրել են նաև հարավային Կորեայի փորձը, որտեղ Respon-ի նմանատիպը կա։ Մոմենտումի խնդիր կա այստեղ, այսինքն ես կարող եմ նկարեմ ինչ-որ բան, բայց հետո գնամ տուն փոշմանեմ, ասեմ լավ, չեմ գցում, բայց դրա պատճառով ինչ որ հետագայում նույն վարորդը մի խախտում անի, ինչ որ մեկի կյանքը ուղակի խլի։ Պիլոտային ծրագրով տեսախցիկները 200 մեքենայի մեջ են տեղադրելու։ Հաշվարկել են մեկ աշխատակիցը կարող է ստուգել 100 տեսանյութ։ Հենց դրա համար 25-ից 50 աշխատակից են նախատեսում ունենալ։ Respon Հայաստանը բերել նաև 10 տարի արդեն Դուբայում ապրող Վահեին։ Խոստովանում է, մտքին վերադառնալը միշտ կա։ Միշտ ուզացել եմ ինչ որ բան հիմնել Երևանում եւ երևի հենց էս էր արիտը, որ Վարդանը դա սկսեցինք համագործակցել։ Մինչև համաձայնության կան տարբեր գերատեսչությունների հետ համակարգը պիլոտային սկսելու համար, նաև հաշվարկել են 4 տարի անց մեր երթևեկության խախտումների 50%-ից ավելին կնվազի։ Լիլիթ Հարությունյան, Էդգար Դավթյան, Լուրեր։